Արցախի թեմի գործող բոլոր եկեղեցիներում երեկոյան հոգեհանգստյան կարգ է մատուցվել նախորդային Ադրբեջանի հետ շփման գծում Մարյունալի միջադեպի հետևանքով զոհված զինծառայողների համար։ Զոհերից երկուսը Սամվել Թորոսյանն ու Երվանդ Թադևոսյանը ժամկետայիններ են 20 տարեկան, մյուս երկուսը 36-ամյա Գագիկ Բալայանն ու 54-ամյա Արմո Աբգարյանը կամավորներ, որ անչափահաս երեխաներ ունեն։ Այսօր հայտնի դարձավ, որ Ադրբեջանն արգելում է զոհերից երկուսին Հայաստան տեղափոխել։ Արցախի մարդու իրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյանի խոսքով ժամկետայիններից մեկը 20-ամյա Սամվել Թորոսյանը Ստեփանակերտի բնակիչ է, մյուս զոհված զինծառայողը 20-ամյա Երվանդ Թադևոսյանը Քաշաթաղի նախկին բնակիչ։ Ամբողջ կյանքը տվյալ անձնավորությունը ապրել է Արցախում, համարվում է Արցախի հանրապետության քաղաքացի, բայց 2020 թվականի պատերազմի հետևանքով ընտանիքը բնակվում է Հայաստանի Հանրապետությունում և խնդրել է, որպեսզի զոհված զինծառայողի մարմինը տեղափոխվի և ուղղակարվի Հայաստանում։ Մյուս դեպքը Արցախի Հանրապետության ևս Արցախի Հանրապետության քաղաքացի է, Ստեփանակերտի բնակիչ, բայց ծնողները խնդրել են, որ հարազատները խնդրել են, որպեսզի մարմինը ուղարկավորվի Եռաբլուրում։ Ստեփանյանը փոխանցեց, որ Արցախյան կողմը փորձում է ռուս խաղապահների միջնորդությամբ դիերը Հայաստան տեղափոխել, սակայն դեռ չի հաջողվում։ Ստեփանակերտից նաև Կարմիր Խաչի միջազգային կոմիտեին են դիմել։ Արցախի օմբուդսմենը հերքում է ադրբեջանական կողմի պնդումները, թե զոհված տղաները Հայաստանի զինված ուժերի զինծառայող են։ Ունեմ ինձ մոտ տվյալ անձանց վերաբերյալ տվյալները, ցանկացած կերպով կարող եմ ապացուցել, որ նրանք երկուսն էլ Արցախի Հանրապետության քաղաքացիներ են, և ադրբեջանի այդ պնդումը, որ նրանք Հայաստանի զինված ուժերի ներկայացուցիչներ են, իրականությանը չի համապատասխանում և հերթական կեղծ մանիպուլատիվ պնդումն է։ Արցախի օմբուդսմենը ընդգծում է, սա առաջին նման դեպքը չէ, երբ Ադրբեջանը արգելում է հանգուցյալների տեղափոխումը։ Մենք շրջափակման 7 ամիսների ընթացքում ունեցել ենք 36 այլ դեպքեր, երբ Արցախի Հանրապետության քաղաքացիները, որոնք մահացել են Հայաստանի Հանրապետության տարածքում, չեն կարողացել կամ հակառակը Արցախի Հանրապետությունից դեպի Հայաստանի Հանրապետություն մահացած անձանց մարմինները տեղափոխել, չեն կարողացել կազմակերպել և անձինք ստիպված ուղարկավորել են իրենց հարազատներին ոչ իրենց բնակավայրերում։ 4 զինծառայողները զոհվել էին նախորդային Մարտունու ու Մարտակերտի հայկական դիրքերի վրա Ադրբեջանի զինուժի գիրառած հրետանային կրակի ու ԱԹՍ-ների հարձակման հետևանքով։ Լաչինի միջազգի փակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում առաջացած հումանիտար ճգնաժամի պայմաններում հունիսի 27-ին Ադրբեջանի զինված ուժերը հրետանային և անօթաչու ավիացիայի հարվածներ են հասցրել Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի Մարտունու և Մարտակերտի դիրքերի ուղությամբ։ Հայաստանի վարչապետն այսօր կառավարության նիստում Մարյունալի միջադեպը ռազմական սադրանք որակեց ու շեշտեց, Բաքուն դրան նախապատրաստվում էր երկար ժամանակ տեղեկատվական գրողներով։ Թե իբր Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակը շփման գծի տարբեր հատվածներում խախտում է հրադադարի ռեժիմը։ Ադրբեջանական լրատվության հրապարակումների մտածածին լինելը Լեռնային Ղարաբաղի իշխանությունների կողմից հետևականորեն իցույց է դրվել, ինչի պայմաններում ակնհայտ է դառնում, որ Ադրբեջանը իրադրությունը սրելու և Լեռնային Ղարաբաղը հայաթափելու հետևական քաղաքականություն է վարում, այսինքն ըստ էության այն քաղաքականությունը, որի վերաբերյալ մենք երկար ժամանակ ահազանգում ենք։ Բաքու հրադադարի խախտումների մասին պնդումներով հաղորդագրություն է տարածում արդեն ավելի քան 3 ամիս, վերջին շրջանում գրեթե ամեն օր։ Հայկական կողմերն էլ պարբերաբար հերքում ու իրենց հերթին հայտնում են Ադրբեջանի կողմից հրադադարի խախտումների մասին։ Վերջին շրջանում Ադրբեջանի զինուժը թիրախավորում է նաև Արցախի բնակավայրերը ու գյուղատնտեսական աշխատանքներով զբաղվող գյուղացիներին, գյուղտեխնիկան։ Արցախի ոստիկանությունն ու պաշտպանության բանակը շարունակում են հաղորդել գյուղացիների գյուղտեխնիկան թիրախավորելու դեպքերի մասին։ Նույն ընթացքում Ադրբեջանն արդեն կես տարուց ավելի է շրջափակման մեջ է պահում Արցախը, հունիսի 15-ից էլ Հակարիի կամրջի կրակոցներով ուղեկցված միջադեպից հետո արգելում հումանիտար բեռների փոխադրումը։ Բաքուն կիրակի օրվանից կամրջով թույլատրում է միայն Կարմիր Խաչի միջազգային կոմիտեին Ստեփանակերտից Երևան հիվանդներ տեղափոխել։ Thank you.